Բարևձ, սիրելի հայրենակիցն է, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերի հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է, օրվա թեման Գրիգոր Ամիրզայանինն է հետ, հրան ձինքի մահվան 17-րդ տարելիցին ընդառաջ, Հունաստանը ագնախարը հարգանքի տուրք համատուցալ հայերին դեմիրականացված ցեղասպանության զոհերին շատակին, Հայաստանը տարեցքային ամբողջականության ու ինքնիշխանության խախտում մզտի ընդունելի չի, Իրանը դեսպան, Նախիջևանը Ադրբեջան չի, Արցախը վտանգված հայկական ժառանգություն ցուցահանդեսը Ֆրանսիա։ Արևմտյան Հայաստան ազգային ժողովի 3-րդ գումարման պատգամավոր Գրիգոր Ամիրզայանը իր միկրոբլոգում տեղեկացրել ավեր Արևելյան Հայաստան ԱՊՆ-ի պատկանող Վազգեն Սարգսյան անվան ռազմական ակադեմիա Մհենգ ռազմական ակադեմիաների միջազգային ասոցիացիայի անդամը։ Կրթական շատ մեծ բարեփոխումների շնորհիվ ռազմական ակադեմիան կրեց Հալադիմեր ռուսական ակադեմիաների միջազգային ասոցիացիային անդամակցելի հետի։ Հաշվի առնելով ակադեմիայի կողմից իրականացվող մանկավարժական բարեփոխումներն, թեկնածությունը հաստատվել է միանալով միջազգային ասոցիացիային, որը ընդգրկում է 19 ռազմական ակադեմիա։ Գրիգոր Ամիրզայանի վերլուծությունը թեմայի վերաբերյալ կարիք տեսնակ Վեստնամինա Twin YouTube-ի անեջում։ Հունվարի 19-ին հրան ձինքի մահվա 17-րդ տարելիցնային են, ձինքին հիշատակին օրը մի քանի միջոցառումներ էին են նվիրված մեծանուն հային, հունվարի 19-ին ժամը 3-ին հարգանքի տուրք համատուցվելու Սեբատի շենքին կողքին, վերը առաջ Իլալա Ակոս թերթը, շտեղ հրան ձինքը սպանվալա 17 տարի առաջ, կազմակերպելու է համակարգի հիշողություն չափազանց ցածր է բարերի համար ֆիլմին օնլայն ցուցադրությունը, հունվարի 19-ին իննենը մի շարք գիրքերի շնորհանդեսն է ու դրանք նվիրված ունեն հրան ձինքին։ Հունաստանի արտաքին գործերի նախարար Յորղոս Գիրապետրի տիսեց ձեռնակաբեր Թահուշա համալիրումը հարգանքի տուրք համատուցալ հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակին։ Հունաստանի արտաքին գործերի նախարարը ծաղկի պսակատիալ ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանի կողքին։ Հիշեցնենք, որ Հունաստանի խորհրդարանը 1996 թվականի ապրիլի 25-ին հայերի դեմ իրականացված ցեղասպանություն ճանաչելի որոշումը ընդունել։ Իրանը միշտ քյումեր գերել Հայաստանը ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության, սոր լրագրողների հարցին պատասխան վերահաստատել Արևելյան Հայաստան Իրանը դեսպան Մեհդի Սոբհանին, շեշտել վեր հին չպատճառատրնան Հայաստանը ինքնիշխանության տարածքային ամբողջականության խախտման Թեհրանին հետի ընդունելի չի։ Մենք միշտ աջակցանք Հայաստանը ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությանը, ու այն հին չկարի պատճառ դառնա վեր Հայաստանը ինքնիշխանությունը տարածքային ամբողջականությունը խախտվի, մզդի ընդունելի չի, ասել է դեսպանը։ Լրագրողների այն հարցին, թե քանի որ դուք ասալըք վեցզետի անընդունելի է Հայաստանը տարածքային ամբողջականության խախտումը, եթե վդրուկ խախտվե տարածքային ամբողջականությունը, Իրանը կոնկրետ քայլեր է ձեռնարկելու սրահողությամբ, դեսպանը պատասխանալ ավել խախտվելու չի։ Երեգի Բաքվա ղեկավարը հայտարարել է, որ եթե Արևելյան Հայաստանը համաձայնվի վեճ Նախիջևանի միջև առանց ստուգման անցումը Հայաստանի հետ օրիշտեղ սահմանը պեցվելու չի, ուտա խաղաղության պայմանն է։ Ստեղ պիտի հիշենք, որ խորհրդային ուժերի կողմից օկուպացիայից հետո Նախիջևանը հայկական ինքնավարության կարգավիճակը ներքին համաձայնության առարկա է ելել։ Ընդհանրապես 1925 թվականին ռուս-թուրքական պայմանագրերի Նախիջևանը կարգավիճակի խնդրի շուրջ խորու համապարփակ տաբու է ելել։ Այն պարագային, երբ այդ հարցը բանակցային օրակարգով բերելավ, Երևանը կրեցել է Բաքվա Հայաստանի տարածքաշուրջ կեսի հանդեպ օրինական որևէ հիմք չունեցող պահանջներին հակադրել Մոսկվա-Կարսի պայմանագրի պահանջների կատարումը։ Պատահական չի, որ արհեստականորեն ստեղծված պետության առաջնորդը խոսալա 8 գյուղերի 2020 մայիսի 12-ին 2022 սեպտեմբերի 13-ին օկուպացված տարածքներից դուրս չգալի սահմանների պեցման Բաքվի Նախիջևանի միջև կապի մասին։ Սաղս հարցերը հանգուցվում են այն խնդրին, որը գիտակցաբար անտեսմուն սաղ։ Մոսկվայի անկարայի հանձնարարությամբ, որոնք 2021 թվականի խորհրդային Հայաստանի վարչական գծերը գծալն անկենսունակության նկատառմամբ։ Փարիզը հայտնի Բաստիլի հրապարակումը պեցվալա Արցախը վտանգված հայկական ժառանգություն խորագրա բացօթյա ցուցահանդես։ Ցուցահանդեսը կազմակերպվալա Փարիզա քաղաքապետարանը ու Լով Ղդողյան կաթոլիկ կազմակերպության կողմից։ Ցուցահանդեսի պաշտոնական պետմանը Ֆրանսիա-Հայաստանի դեսպան Հասմիկ Տոլմաճյանը շնորհակալություն է հայտնել Փարիզա քաղաքապետարանին ու Լով Ղդողյան կաթոլիկ կազմակերպությանը Հայաստանը ու հայ ժողովրդի կողքին միշտ լինելի հետի ու նշալ ավելի ցուցահանդեսի կազմակերպումը այդ համերաշխության հերթական դրսևորումն է։ Դեսպանը շեշտել է, որ Արցախի ժողովրդի նկատմամբ էթնիկ զտում իրականացնելան ետը Մհենգ Բաքուն քայլեր է ձեռնարկում վերացնելու ընդ հայկական բազմահազարամյա ներկայության հետքերը։ Խոսունապատությունների ցուցադրվում լուսանկարներին պատկերված եկեղեցիներին կոթողներն ու հուշարձանն են։
Այս համատեքստումը ինքը առանձնատու կարևոր ալա Արցախը հայկական պատմամշակութային ժառանգության հանրահարչակման ու պահպանման ուղղության միջազգային ջանքերի գործադրումը։ Ցուցահանդեսապետման ներկայանալ ու խոսքով հանդեսն եկավ Փարիզափող քաղաքապետներ Արնո Նգաչյան ու Կարին Ռոլանը, Լև Ղդողյան կաթոլիկ կազմակերպության նախագահ Ժանիվ Դոլոն, նույն կազմակերպության գլխավոր տնօրեն գերաշնոր Պասկալ Գոլնիշը, Միգել Ֆրանսիա արցախաներկայացուցիչ Հովհաննես Գևորգյանը։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այս քանը կնախատեսալ շնորհակալություն ուշադրության հետի պնդկացիք։